Բարի առավոտ, էլի բարեկամներ, ողջունում ենք ձեզ մեր Տեր-Հիսուսի անունով, ես ուրախ եմ, որովհետև Աստված մեզ այսօր է կյանք տվեց եւ այս առավոտ արթնացանք եւ նորից սկսում ենք մեր սկիզբը օրվա Տիրոջ խոսքով։ Գուցե ինչ-որ գիտեք, մենք մարդիկս մտածում ենք, մեր մեջ ասոցացված է, որ ընդհանրապես բեռը ծանր է լինում եւ երբեմն անտանելի, բայց արի ու տես, որ մեզ Հիսուս ուրիշ բան է սովորացնում, կա բեռ, որը շատ քաղցր է եւ թեթև։ Այսօրվա թեման հենց դրա մասին է։ Մեզ միացել է մեր սիրելի Հովհաննես Կիրակոսյան եղբայրը Մարսելից։ Հովհաննես եղբայր, շատ շնորհակալ ենք, որ միացավ եւ այսօր հրաշալի ժամանակ ենք ունենալու միասին։ Ես վստահ եմ, որովհետեւ կենտրոնում Աստծո խոսքն է։ Սիրով լսում եմ քեզ եղբայրս։ Այո, ես էլ շատ ուրախ եմ եղբայրս Սարիթի համար։ Ողջունում եմ բոլորին, մեր ընկերներին, նրանք ովքեր հետո կլսեն, թող Տերը առատապես օրհնի։ Այս նյութը անակնկալ ձևով տրվեց ինձ, որ այս առավոտ դրա մասին խոսվի, որովհետև տարբեր նյութեր կային տարբեր թեմաներով, բայց ես ուրախ եմ, որ Աստված ուղղորդում է եւ իմ համար մեծ, այսպես ասած, հանգստություն է, երբ որ վստահ եմ, որ Տերոջ առաջնորդությունը կա։ Եվ եկեք անմիջապես կարդանք շատ զարմանալի եւ բազում խորհուրդներ մեջը պարունակող մի հատված հավատացյալ միջավայրին բավական ծանոթ հատված է, որը գտնվում է Մատթեոս 11-րդ գլխի 25 համարից, 25-ից 30, եկեք կարդանք միասին։ Այն ժամանակ Հիսուսը պատասխան տվավ եւ ասեց. Գոհանում եմ քեզանից, ով Հայր, երկնքի եւ երկրի Տեր, որ իմաստուններից եւ գիտուններից այս բաները ծածկեցիր եւ երեխաներին հայտնեցիր։ Այո, ով Հայր, որովհետեւ այսպես հաճո եղավ քո առաջին։ Ամեն բան ինձ տրվեցավ իմ հորիցը եւ ոչ ոք չի ճանաչում որդին, բայց միայն հայրը, եւ ոչ ոք չի ճանաչում հորը, բայց միայն որդին, եւ ում որ որդին կամենա հայտնել։ Ինձ մոտ եկեք ամեն վաստակածներ եւ բեռնավորվածներ, եւ ես հանգիստ կտամ ձեզ։ Ձեզ վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեցեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար, եւ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետեւ իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթև։ Սա է մեր հիմնական ուրեմն հատվածը եւ բնական է, որ այս համեմատությունը, որ կոչ է անում բեռնավորվածներին, հոգնածներին եւ դրա փոխարեն ասում է, որ իմ բեռը ձեզ կտամ եւ այդ բեռը առեք ձեր վրա, որը ի հակառակ այն ծանրության եւ հոգնածության ավելի թեթև է եւ քաղցր։ Քաղցր բառը բնօրինակի մեջ նաեւ հասկացվում է օգտակար։ Օգտակար է։ Ինչը որ օգտակար է, լավ է, քաղցր է, բնական է մեզ համար։ Եվ այստեղ իհարկե ինչպես ասացի, այս հատվածի մեջ շատ խորհուրդներ եւ խորունկ հասկացողություններ, գանձեր կան, սակայն մենք պետք է կենտրոնանանք նախ այդ իրավիճակին։ Դու գիտեք, որ Հիսուսը խոսում էր հրեական միջավայրի մեջ եւ բնական է, որ նրանք այդ բեռ ասելով, բեռի տակ մտած լինելով հասկանում էին այն օրենքի
ծանրությունը, որի տակ իրենք մտած էին, եւ իհարկե փորձում էին իրենց սեփական մեղավոր բնույթով կատարել այն, եւ շատ լավ գիտեին, որ դա ծանր է, դա բեր է ուղղակի, եւ հոգնել էին շատ շատերը այդ բերի տակ։ Մենք սովորաբար մտածում էինք, թե դա կյանքի նեղություններն են կամ եւ այլն, բայց ես ավելի ուրիշ տեսանկյունից եմ ներկայացնում ձեզ, որը Աստվածաշունչի մեջ ավելի ներդաշնակ եւ շարունակական բնույթ է կրում։ Համաձայնվում է տարբեր խորհուրդների սուրբգրային ուրեմն հայտնությունների հետ, որովհետեւ Հիսուս ասել էր, որ նեղություն կունենաք այս աշխարհում, այսինքն այդ բերը կունենաք, նեղությունների խնդիրը չի, ես ուզում եմ մյուս տեսանկյունից դիտենք, որ սա այն բերն է, որ մարդը հանձն է առնում իր սեփական մեղավոր բնույթով փորձել Աստծո օրենքը կատարել, ինչպես մի քանի անգամ ասել եմ, Աստծո օրենքի կատարելու պահանջը եւ պայմանը այնքան բացարձակ է, որ ոչ մեկս չենք կարող մեր սեփական էության բնույթով այն կատարել։ Բացարձակ պահանջ է դրված։ Հետևաբար այդ բանը ցույց տալու համար ես կուզեմ տեսնենք օրինակ թե ինչ է խոսում այդ բերի մասին Գաղատացիս թղթում, օրինակ Պողոս առաքյալը Գաղատացիս 5-րդ գլխում առաջի համարում այսպես է ասում. Արդ այն ազատությունով, որ Քրիստոսը մեզ ազատեց, հաստատ կացեք եւ դարձյալ ծառայության լծի տակ մի մտնեք։ Ուրեմն այդ լույսը, որի տակ մարդը մտած է, որն է ազատությունը չի, ճշմարտության ճանապարհը չի, հապա սեփական եսի մեղավոր բնույթով ճիք եւ ջանք թափելն է, որ օրենքը կատարի։ Ուրեմն այս բերի տակ, այս լծի տակ են մտնում, ես արել եմ իմ կյանքի մեջ, ես գիտեմ դա ինչ տառապանք է, թեև երբեմն հաջողում ես եւ ուրախանում ես, որ հաջողում ես, հաղթել ես եւ այլն, բայց չես նկատում ինչպես է քո մեղավոր բնույթի հետևում ծածուկ ձևով հպարտություն եւ տարբեր բաներ մեջտեղ գալիս եւ դուրս է գալիս այն փարիսեցիների պես, որ մշղուկը քամում էին, բայց ուխտը կուլ էին տալիս։ Հասկանում եք, նրանք ցուցադրաբար քամում էին, ինչ որ խմելու էին, քամում էին, որպեսզի մշղուկ չլինի մեջը, որտեղ համարում էին պիղծ, հանկարծ չանցնի իրանց ստամոքսի մեջ, քամում էին հյութերը, որ պիտի խմեն, բայց Հիսուս նկատեց դա եւ ասեց դուք այո դուք քամում եք այդ մժღուկները օրենքը կատարում եք որպեսզի պիղծ բան չմտնի ձեր մեջ բայց ուխտ եք կուլ տալիս այն ուխտը որ ձեր կեղծավորությունն է այն ուխտը որ ձեր պարտությունն է այն ուխտը որ չեք նկատում թե ոնց եք այդ ուխտը կուլ տալիս որ շատ ավելի պիղծ կենտանի է քան այդ մժղուկը որ դուք կեղծավորաբար ցույց եք տալիս եւ բնականաբար այս ծանրության տակ էին նրանք եւ այստեղ գաղատացիները իրենց ուրեմն հետո հասկանում ենք որ խնդիրը գնում էր այնտեղ տպատվելու չտպատվելու մեծ խնդիրներ էր առաջանում եւ այս լծի տակ էին ուզում մտնել օրենքի լծի տակ առաքյալն ասում է դե որ մտնում եք ուրեմն ամբողջովին պետք է կատարեք իսկ ամբողջովին չեք կարող կատարել ուրեմն ինչու եք մտնում եւ մյուսներին էլ այդ բերի տակություն դեստում ես ուրեմն այս բերի մասին է խոսքը Հիսուս սա էր ասում եւ ասում էր այդ հրեական միջավայրին եւ հիմա այստեղ
մի ուրիշ կարևոր շեշտադրում կա, որ ասում է, որ ոչ ոք չի ճանաչում, իհարկե, որդուն միայն հայրը եւ հորը չեն ճանաչում, ոչ ոք բացի միայն որդուց, եւ նրան, որ որդին կուզե հայտնել։ Այ շատ հետաքրքիր է սա նաեւ, թե ում է ուզում հայտնել հորը։ Սա նշանակում է, որ Քրիստոսի դերակատարությունը հիմնականում սրա մեջ է։ Հայտնել հորը։ Եվ քանի որ հորը պիտի հայտնի, ուրեմն խոսքը գնում է որդիների մասին։ Այսինքն որդիները պետք է հորը ճանաչեն։ Եթե ոչ, եթե որդի չեն, նայել հայր չի, ուրեմն ում պետք է ճանաչեցնի։ Տեսնում եք, ուրեմն նրան ում որ կուզե հայտնել որդիներին։ Ովքեր են այս որդիները։ Ուրեմն ես ուզում եմ ձեզ ցույց տալ կարդալ Հովանու 6-րդ գլխից, Հովանու 6:45-46 համարները, որտեղ հստակ ասվում է, գրված է մարգարեների մեջ, թե եւ ամենքը Աստվածանից սովորած կլինեն, արդ ամեն ով որ հորիցը լսում եւ սովորում է, գալիս է ինձ մոտ։ Ամեն ով որ հորից լսում է եւ սովորում է, գալիս է իմ մոտ։ Այստեղ ակամա հիշում ենք այն դրվագը, երբ Պիղատոսի առջև Հիսուս կանգնած էր, ուրեմն ես դա էլ կարդամ, նույն Հովանու ավետարանի 18-րդ գլխի մեջ է, 18:37։ Պիղատոսն էլ ասեց նրան, հապա ուրեմն դու թագավոր ես։ Պատասխանեց Հիսուսը, դու ես ասում ես, որ ես թագավոր եմ։ Ես դրա համար եմ ծնվել եւ եկել աշխարհ, որ ճշմարտությանը վկայեմ։ Եվ ավելացնում է. ամեն ով որ ճշմարտությունիցն է, իմ ձայնը լսում է։ Ուրեմն լուրջ խնդիր է սա, որ ովքեր կարող են նրա ձայնը լսել, ովքեր որ ճշմարտությունիցն են, ստությունից չեն, նրանք ճշմարտությունիցն են, նրանք կարող են լսել։ Միևնույն ժամանակ 10-րդ գլխում նույն Հովանեսը իր 10-րդ գլխում հետևյալն է ասում, 14-15 համարները։ Ես եմ բարի հովիվը, եւ ես իմիններին ճանաչում եմ, եւ իմիններիցն էլ ճանաչվում եմ։ Ինչպես հայրը ինձ ճանաչեց, հայրն է ինձ ճանաչում, կներեք, ես էլ ճանաչում եմ հորը, եւ իմ անձը դնում եմ ոչխարների համար, որ ոչխարների, այն ոչխարների, որ իմն են։ Այնպես չէ։ Ուրեմն ինչպես հայրը ինձ ճանաչում է, ես էլ ճանաչում եմ հորը։ Քիչ առաջ մենք կարդացինք Մատթեոսի մեջ, որ ոչ ոք չի ճանաչում որդին, հապա միայն հայրը, եւ ոչ ոք չի ճանաչում հորը, հապա միայն որդին։ Եվ նա, որին որդին կուզե հայտնել։ Ում կուզե հայտնել, բա նրանք, որ իրենն են, որոնց ինքը ճանաչում է, իրեններն էլ իրեն են ճանաչում։ Ուրեմն սա նույն բանն է տեղափոխված արդեն Քրիստոսի եւ իր եղբայրների, այսպես ասեմ, հարաբերությունների մեջ։ Ես հարց ունեմ, որ վերջացնենք։ Խոսքը վերաբերում է Աստծո որդիներին եւ մի բան էլ կարող ենք շեշտել, թե երբ որ ասեց հիմա երբ որ ես ուզում եմ իմիններիս հայտնել կամ հայտնել նրան, որ ուզում եմ հայտնել, հիմա եկեք ինձի, բայց
ովքեր կարող են գալ, սա էլ է Հիսուս ասել։ Հիսուս ասել է սա նույն Հովանու 6-րդ գլխի 44 համարի մեջ, որտեղ հայտարարել է, որ ոչ ոք կարող չէ ինձ մոտ գալ, եթե հայրը, որ ինձ ուղարկեց, չքաշե նրան, տեսնում եք, եւ ես հետի նորը կհարուցանեմ նրա։ Ամեն։ Ուրեմն ով կարող է նրա մոտ գալ, ինքը ասում է եկեք ինձի, բայց այդտեղ գաղտնիք կա, մենք տեսնում ենք, որ գալիս են նրանք, ում որ ինքը ուզում է հայտնել հորը, մենք հասկացանք ում է ուզում հայտնել, նրանք որ իրենն են եւ լսում են, նրանք որ լսում են, նրանք որ ճշմարտությունիցն են, նրանք գալիս են, որովհետև հայրը նրանց ցկում է, քաշում է դեպի իրեն, որ գան Քրիստոսին, երբ որ գան Քրիստոսին, Քրիստոսի միջոցով, որպես միջնորդ կարող են հորը ճանաչել եւ վերադառնալ իրենց սիրելի հորը, որպես որդիներ։ Ուրեմն սա ես ուզեցա շեշտել առաջ, որ անցնենք հաջորդ էտապի։ Հովանես եղբայրն է, այստեղ ուրեմն երկու կատեգորիաների մասին է խոսում, առաջին իմաստուններ եւ գիտուններ եւ ուրեմն երեխաներ։ Այս կատեգորիաների մասին այ կուզեի մի հատ ավելի sense կարողանանք այդ սահմանագիծը հասկանալ։ Իմաստուններ, գիտուններ ասելով կրոնական իրականության մեջ է, չէ, ոչ թե ինչ որ աշխարհիկ իմաստուն եւ գիտուն, այսինքն նախ այս տարբերությունը հասկանանք եւ երկրորդը պատկերացնենք մարդը ունի իմաստություն, խոսքի վերլուծություն, աստվածաբանություն, գիտություն, որովհետեւ ոչ միայն հարցը ոնց ձևակերպեմ, ոչ միայն փորձում է մարդը օրենքով արդարանա եւ փրկվի, այլ նաեւ գիտություն ձեռք բերի։ Սա էլ մտնում է դրա մեջ, այսինքն օրենքի արդյունքում գիտություն եւ իմաստություն ձեռք բերի, բայց եթե Քրիստոսը չի հայտնում ինքն իրեն նրան եւ հայտնում է ինքն իրեն երեխաներին, որոնք դեռ չունեն իմաստություն եւ գիտություն, այ ինչպես ենք սա հասկանում, ինչ է սա։ Սա շատ հետաքրքիր բան է։ Աշխարհը սա չի հասկանում, ինչպես կարելի է բացատրել այդ սահմանագիծը։ Բացատրությունը հենց այդ երեխա բառի մեջ է։ Ուրեմն ինչքան իր մեջ պարզություն ունի այդ հայտնությունը, որ երեխան կարող է ընկալել դա, բայց գիտությունը եւ իմաստությունը որքան էլ որ ունեն գիտություն եւ իմաստություն, չեն կարողանում ընկալել նրա հայտնությունը։ Այս զարմանալի տարբերությունը սրանում է կայանում։ Զարմանալի է, այո, որովհետև իմաստուններն ու գիտունները փնտրում են իրենց սեփական գաղափարների եւ փիլիսոփայության համեմատ, ուզում են տրամաբանության, գուցե նաեւ ուզում են ճանաչողության, տրամախոհության, բանականությամբ եւ այլն, ուզում են ճանաչել Աստծո, բայց Աստված ծածկվում է։ Այդ ճանապարհով, որ ուզում են իրան փնտրել, ծածկվում է եւ ծածկվում է պարզության մեջ։ Շատ զարմանալի է։ Այնքան պարզության մեջ է ծածկվում, որ այդ իմաստունները, որ բարդ բաներ են փնտրում եւ այլն, կողքից անցնում է չեն տեսնում։ Վաու։ Չեն ճանաչում։ Ինչպես Հիսուս մարմնացավ, Աստված մարմնացավ շատ պարզության մեջ, չափազանց պարզության մեջ, ամենափոքր քաղաքում, ամենաանշուք ախորի մեջ, որ Հերովդեսի նման կամ են քահանաների նման քահանայապետի մտքով չէր անցնում, մոռացել էին անգամ։ Ոնց կարող է Աստված մարմնանալ, Մաշիախը գա եւ մի հատ չգա ներկայանա թագավորին, քահանայապետին, ասի որ այդ որին սպասում էի եկել եմ, բայց ես նախընտրեցի սկզբից ձեզ մոտ գալ, որտեղ դուք իմաստուններ եք, դուք գիտուններ եք, դուք գիտեք եւ այլ, ոչ, ծածկվեց նրանցից, որտեղ շատ պարզ էր, հասարակ էր,
բայց այն հովիվներին հայտնվեց Սարի գլխին։ Փաստորեն մեր օրերի մեջ էլ կարող է այդպիսի երևույթ լինի քրիստոնեական իրականության մեջ։ Այո, կարելի է։ Մանկական sense ինչ-որ միտք, որտեղ հայտնվում է Աստված կամ աստվածաբան, որը անցնում է ուղղակի չնկատելով։ Այո, ես աստվածաբաններ գիտեմ, որոնք չեն հավատում Աստծո գոյությանը։ Նրանք սովորել են աստվածաբանություն եւ դասավանդում են։ Նույն բանը մենք ժամանակին մեր ինստիտուտում էինք սովորում, երբ որ գիտական կոմունիզմի դասախոսներ կային, որոնք իրենք էլ չէին հավատում ինչ են ասում։ Բայց դասախոս են, կաֆեդրակար, պետական քննություն եւ այլն։ Գնանք առաջ։ Այնպես որ դա բան է, մասնագիտություն է, ընտրել են, անում են։ Դա ոչ մի կապ չունի իրականության հետ։ Ինչ վերաբերում է երեխային, երեխան ոչ թե հասկանում է, այլ երեխան ճանաչում է։ Երեխան ներսը մի բան ունի, որով ճանաչում է իր հորը։ Սրտով ճանաչում։ Սրտով նա հարազատություն ունի։ Էսի չի աշխատում, բայց էսի աշխատում է։ Ինչ որ հայրը ասում է, նա հավատում է։ Շատ սիրուն է, շատ սիրուն։ Այո։ Եվ նմանեցնում է, չէ՞, Հիսուսը հավատքը, այսինքն երեխաներին ասելով նրանց պես միջև չլինեք։ Այո, հենց դա է, դրանում է խնդիրը, որ հավատքով հավատում է, վստահում է իր հորը եւ այդ հավատքի եւ վստահության պատճառը նրա հարազատությունն է, նրա պատկանելիությունն է։ Հզորը։ Հենց դրա մասին ենք խոսում, որ ասում է եւ ում որ կամենա հայտնել, բայց ում է կամենում հայտնել։ Մենք տեսնում ենք կամենում է հայտնել այդ երեխաներին, որոնք ոչ թե եկել են ըմբռնումներով կամ ինչ որ գաղափարախոսություններով, ճարտախոսություններով, չէ, հապա ուղղակի ներքին մի բան կա իրենց մեջ, որդի են, գեն կա իրենց մեջ, որով իրենք ճշմարտությունը ընդունում են եւ առանց խնդիրների, որտեվ դա իրենցն է, իրենք են, հասկանում եք, մենք պիչ չետոք խոսենք այդ մասին։ Ամեն դեպքում խնդիրը սրանումն է։ Ես միշտ մի օրինակ եմ բերում իմ տղայից, որ փոքր էր, 4-5 տարեկան էր, որ առաջի անգամ օդանավ տեսավ այրոպորտում, մեծ հսկայական մի օդանավ, հետո անցավ ժամանակ, մի օր թռնում էր օդանավը, դե մենք բոլորս էլ ասում ենք, տես, օդանավը թռնում, սամալյոտ եւ այլն, եւ նա նայեց, ասեց, պապա, բայց ինչի է այդքան փոքր։ Ես էլ ասեցի, որովհետեւ հեռու է։ Ասեց։ Այդքանը բավարար էր իրան, որ ինքը վստահի առանց հասկանալու, որտեվ հասկանալու համար թե ինչի է փոքրանում, երբ որ հեռու է, դա օպտիկայի ֆիզիկական օրենքներ։ Այո, հետագայում իհարկե երբ որ ինքը մեծացավ, այդ բոլոր բաները հասկացավ, հիմա ինքը կարող է բացատրել, թե ինչու է, երբ որ հեռու փոքրանում է, բայց այն ժամանակ ինքը երեխա հավատաց այս խոսքին եւ ասեց, հա, այո, հեռու է, դրա համար է հավատաց ուղղակի։ Այո, այս պարզ օրինակով ուզում եմ ցույց տալ, թե ինչպես ենք նրանք, որ իրենն են, այդ հարազատությունը ունեն եւ հավատում են իրենց հոր խոսքին։ Հավատում են, այդ հավատքը տանում է նրանց ճանաչության եւ գիտենալու, բայց գիտենալը դեռ հասկացալ չի։ Գիտենք, ասում է, ու մենք հավատացել, գիտենք, օրինակ, մենք գիտենք, որ հավիտենականություն կա, բայց հասկանում ես, չես հասկանում։ Եվ հիմա կտեսնենք, որ քիչ առաջ կարդացինք, որ գրված է, որ մարգարենից բանից կսովորեն, այսինքն սովորելը վերաբերվում է նրանց, ովքեր որ
մտնում են այդ գործընթացի մեջ, մտնում են Քրիստոսակենտրոն եւ Քրիստոսին նմանվելու գործընթացի մեջ, նրանք սովորում են, կամաց իմանում են, հասկանալը ստեղ է գալիս, եւ մենք նաեւ ունենք այն կառույցը, որ Պետրոսը իր երկրորդ թղթի մեջ ասում է, հիմքը հավատքն է, հետո ուրեմն առաքինություն հավատքի վրա, հետո նոր գիտություն։ Ուրեմն Աստված իր կարգը ունի, իր առաջնությունները ունի։ Այսինքն սկիզբը անվերապահորեն հավատալ խոսքին, հասկանալ թե չհասկանալ, եւ հետո արդեն գործընթացն է սկսում հասկացողության։ Այո, Շատ գեղեցիկ է։ ամեն ով որ հորիցը լսում է, գալիս է ինձ մոտ։ Իսկ լսողները ճշմարտությունիցն են, այսինքն այն գառներն են, այն ոչխարներն են, որոնց ինքը ճանաչում է, ոչխարներն են իրեն են ճանաչում։ Ճանաչության խնդիր է, ոչ թե հասկացության։ Ձայնը հարազատ է, Հարազատ է, այո։ հա։ Ուրեմն այս լուծը, ինչպես ասացինք, ինչու է քաղցր կամ օգտակար, ոնց է լինում։ Ես այսպես եմ տեսնում, որովհետև բոլոր վերստին ծնված որդիները, ուրեմն խոսքը գնում է նորից իրենների մասին, վերստին ծնված որդիները, որոնք նրա մահվան կերպարանակից լինելով աճում են եւ նմանվում են Հիսուս Քրիստոսին որպես էտալոն Աստված մարմնացած, որդի դարձած, մեզ համար օրինակ է։ Մենք նրան ենք ճանաչում, նրան ենք նմանվում եւ այս մահվան կերպարանակից լինելու մեջ կա փոխարինվելու գործընթաց։ Ոչ թե մեղավոր բնույթը բարելավելու, ես միշտ կրկնում եմ դա, հապա նրան մերցնելու եւ նրան փոխարինելու նոր աստվածային բնությունով փոխարինվում է եւ քանի որ փոխարինվում է բուն Քրիստոսով, Քրիստոսի բնավորությամբ, սիրում են այն ամեն ինչը, ինչ որ Քրիստոսն է սիրում։ Այնպես չէ։ Եվ երբ սիրով ես մի բան անում, այն ոչ միայն քաղցր է կամ օգտակար, հապա նաև թեթև։ Երբ որ սիրելով ես անում։ Սա շատ կարևոր է, որովհետև նույն Հովհաննեսը տեսեք իր թղթերի մեջ ասում է առաջի Հովհաննու 5-րդ գլխի 3-րդ համարն է։ Ասում է, որովհետև սա է Աստծո սերը։ Ուշադրություն դարձրեք, սա անպայմանորեն սիրո հետ է կապված։ Եթե սերը չկա, այդ բեռը չի կարող թեթև լինել։ Որովհետև սա է Աստծո սերը, որ նրա պատվիրանքները պահենք եւ նրա պատվիրանքները ծանր չեն։ Ինչու ծանր չեն։ Որովհետև սերը կա։ Այսինքն սա նաև կարող ենք ընկալել որպես բանաձև, խնդրի լուծման բանաձև։ Այսինքն որ ինչ է սերը, սա է սերը։ Այո։ Եվ դա կապված է անպայմանորեն այդ վերստին ծնվածի աճի հետ, որտեղ նրա աճելով է, որ մեր մեղավոր բնույթը քայքայվում է, փչանում է եւ փոխարինվում է։ Ես դա էլ կարդամ, որ տեսնենք, որ դա իրականություն է։ Դա գրված է 2-րդ Կորինթացիս 4-րդ գլխի մեջ, 4-րդ 16-ից 18, տեսեք ինչ է ասում։ Նրա համար չենք թուլանում, այլ թեև մեր դրսի մարդը փչանում է, բայց մեր ներսի մարդը օրեցօր նորոգվում է։
մեր այժմյան թեթև նեղությունը ամենագերազանց հավիտենական փառքի մեծությունն է գործում մեզ համար։ Տեղը մի հատ էլ կասեք կներես Հովանեսի։ Տեղը ուրեմն երկրորդ Կորինթացիս 4-րդ գլուխ 16-ից 18։ Շնորհակալ։ Ուրեմն չենք թուլանում, այլ մեր դրսի մարդը փչանում է, բայց մեր ներսի մարդը օրեցօր նորոգվում է, որովհետև մեր այժմյան թեթև նեղությունները ամենագերազանց հավիտենական փառքի մեծություն է գործում մեզ համար, որ այս երևող բաներին չենք մտիկ տալիս, այլ աներևույթներին, որովհետև երևողները ժամանակավոր են, իսկ չերևողները հավիտենական։ Ամեն։ Ուրեմն նրանք, ովքեր իրենն են և գալիս են դեպի Քրիստոս, բնական է գալիս են, որովհետև ձգվում են որ կողմից, նրանք գալիս են դեպի Քրիստոս։ Սրանք, որ գալիս են դեպի Քրիստոս, մտնում են այդ գործընթացի մեջ, որ իրենց մեղավոր արտաքին մարդ կոչված այդ բնույթը քայքայվում է և փոխարինվում է ներքին մարդով, այսինքն նոր Աստծո որդու բնավորությամբ, բնությամբ։ Տեսնում եք, ուրեմն սա շատ կարևոր է տեսնել և հասկանալ։ Դրա համար Գաղատացիս, ինչպես կարդացին, Գաղատացիս կարծեմ կարդացինք, այո, բայց առաջի համարը միայն կարդացինք, ուրեմն Գաղատացիս 5-րդ գլուխ, բայց հիմա 18 համարը կուզեի, որ կարդանք, հիշեցնեմ, առաջի համարը հիշեցնեմ, հետո անցնենք, ուրեմն արդ այն ազատությունով, որ Քրիստոսը մեզ ազատեց, ինչպես ազատեց, ինչից ազատեց, իր Աստծո որդու գենը, որ գերության մեջ էր, մեղավոր բնույթի, անկենթան, նրան վերածնելով, ազատեց մեղավոր գերությունից և մեղավոր բնույթից, վերստին ծնունդով, և նրան ազատեց, ասում է հաստատ կացեք, մեզ ազատեց, այն ազատությունով, որ Քրիստոս մեզ ազատեց, հաստատ կացեք, և դարձյալ ծառայության լծի տակ մի մտեք, այսինքն մի գնացեք դեպի նորից մեղավոր բնույթով, ինչ որ բաներ անելու, որովհետև սա ձախողված է, հենց սկզբից ձախողված է, ոչ մի իմաստ չունի, որտև եթե դուք այտենց բաներ եք անում, դուրս է գալիս, որ Քրիստոսի զուր մեռավ։ Սա է, ուրեմն գաղտնիքը։ Եվ միևնույն ժամանակ վերջում 18 վերջում չէ, ուրեմն 18-րդ համարում ասում է, բայց եթե հոգուց եք առաջնորդվում, օրենքի տակ չեք։ Դες 16-ից կարդամ, բայց ասում եմ, հոգով գնացեք և մարմնի ցանկությունը չեք կատարի, որովհետև մարմինը ցանկանում է հոգուն հակառակ և հոգին մարմնին հակառակ և սրանք իրար հակառակ են, որ միգուցե այն, որ դուք կամենում եք, այն անեք։ Այսինքն մեր եսի կամքով գնալ և Աստծո հոգու բաները անել, սա դատապարտված է, որտեղ այդտեղ հակառակություն կա, հնարավոր չի։ Ուրեմն, եթե հոգուց եք առաջնորդվում, օրենքի տակ չեք։ Ինչու՞։ Ինչ է նշանակում օրենքի տակ չենք։ Ես ասում եմ, որ ոչ թե օրենքի տակ է, այլ հենց օրենքի հոգին է այդ Աստծո որդին։ Որովհետև նրա մեջ, որ ասում ենք սրտի մեջ, այդ օրենքը գրված է, սրտի տախտակների վրա։ Այսինքն իր էությունն է դա։ Այո, բովանդակությունը։ Ինքը պետք չունի մտնի օրենքի տակ, որ տեսնի ինչ պետք է անի։ Իրան դա պետք չի աշխատում է դա, այո։ Ինքը հենց դա է։ Հենց դա է։ Եվ դա սիրո հետ է կապված։ Դրա համար ես հետևյալը կարող եմ ասել, որ շնորհքի տակ լինել ոչ թե նշանակում է օրենքը
ջնջել, քանդել եւ այլևս օրենք գոյություն չունի։ Ամենաթողություն։ Ես այո, կամ անօրենություն, ասենց ասեն։ Շնորհքի տակ լինել նշանակում է այդ օրենքի սերը ունենալ իր մեջ, որովհետև դա սրտի խնդիր է դարել։ Ոչ թե սեփական մեղավոր բնույթի կամենալու կամ չկամենալու, որ ասում են ինչ որ այնպես չլինի, որ ինչ որ կամենում եք այդ անել։ Այդ ձևով չանեք։ Հապա այն սիրտը, որի մեջ գրանցված է, փորագրված է, նրա էությունն է այդ օրենքը, Այդպիսի խոսք կա, չէ՞։ Այդպիսի խոսք կա, որ ասում է, ես իմ օրենքը նրանց սրտի մեջ կդնեմ, կամ խոսքը։ Այո, կա, իհարկե, ես դրա համար եմ կրկնում։ Դա շատ զորավոր է։ Մարմնեղեն սիրտ կտամ եւ իմ օրենքը կգրվի այդ սրտի մեջ։ Սիրտը գենետիկ բնույթ ունի։ Սիրտը երիկամը այնտեղ է գրված։ Անկարելի է ուրիշ կերպ լինել, բայց դրա համար էլ ոչ թե օրենքը քանդվում է Քրիստոսով, այլ կատարվում է։ Ինչպես է կատարվում, սիրով։ Շնորհքի տակ լինել չի նշանակում անօրեն օրենք չունենալ, հապա օրենքը սիրել է նշանակում։ Այս խոսքն էլ հիշեցի։ Հիսուսը որ ասում է, օրենքի տակ չես։ Տերը ասում է, եթե ասում է, ինչ որ կուզես մարդիկ քեզ անեն, դու այդպես նրանց արա, սա է օրենքը եւ մարգարեները։ Սա է օրենքը եւ մարգարեները։ Սիրել դրսևորում է, այո։ Դրա համար էլ ասում է, որ Աստծո սերը սրանումն է, որ իր պատվիրանքները պահենք եւ իր պատվիրանքները ծանր չեն։ Բեր չի, քաղցր է եւ թեթև, որտեվ սիրով է արվում։ Ես իմ բոլորս էլ եթե մեքենա քշում ենք եւ այլն գիտենք որ եթե արագության սահմանափակում կա եթե չենք սիրում դա որ մեզ արգելում է արագ քշել մենք մտնում ենք օրենքի տակ որտեվ սկսում ենք ուշադիր լինել հանգարց կամերա չլինի հանգարց ռադար չլինի հանգարց sense եւ այլն մտնում ես օրենքի տակ բայց եթե սիրում ես այդտեղ գրածը ուրախ ես դրանով, ասում ես, հա ինչ լավ է, եւ դու օրենքի տակ չես, որովհետեւ քեզ չի վերաբերում այլևս ոչ կամերա, ոչ ռադար, ոչ միլիցիաներ։ Քշողներին է վերաբերում, խախտողներին է վերաբերում։ Իսկ խախտողը մեր մեղավոր բնությունն է, մեր եսն է այդ խախտողը, միշտ խախտում։ Այո։ Անսանց գիրքեր Չէ՞ տենց հայտարարություն վերստին ծնվածը սիրում է նա այդպիսին է դրա համար օրենքի տակ չի ոչ թե այլևս սահմանափակում կարմիր լույս եւ այլն սա ոչնչացնում ես ասում ես ես շնորհքի տակ եմ չէ դա կբերի կատաստրոֆի այո հապա սիրում ես Երբ որ սիրում ես կարմիր լույսը պահպանել, ուրեմն սիրում ես նաև նրանք, որոնք կանաչ լույսով անցնում են, որովհետև եթե ոչ նրանց կսպանես։ Այո։ Հարգում ես, սիրում ես բոլորին։ Այնպես չէ։ Միանշանակ։ Ուրեմն տեսեք, սա նրբություն է, որ պետք է հաշվի առնենք։ Ուրեմն շնորհքի տակ լինել չի նշանակում օրենքը ատել, այլ նշանակում է օրենքը սիրել։ Եթե սիրում ես, դու ես այդ օրենքը։ Այդ պատճառով է, որ նրանք, ովքեր Սուրբ Հոգով են առաջնորդվում, Սուրբ Հոգու պտուղ ունեն, որ գերբնական է, Աստծունն է, բոլոր իր բաղադրիչ մասերը, նրանց համար օրենք չկա։ Սա հստակ է։ Ովքեր որ Աստծուն սիրում են, իրենց ամբողջ սրտով, կարողությամբ, մտքով, հոգով եւ սիրում են իր նմանը, ինչպես Քրիստոս սիրեց մեզ, որովհետեւ նոր ուխտի մեջ այդպես է։ Նոր ուխտի մեջ չի ասում ընկերոջդ սիրես քո անձի պես, դա հինի մեջ է։ Նորի մեջ ասում է ես նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ միմյանց սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Շատ կարևոր է սա, որտեվ սա եթե այսպես չլիներ, ուրեմն Հիսուսը որ ասեց նոր չէր լինի։ Նոր է ինչի համար, որովհետև
հիմա միմյանց պիտի սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Ոչ թե ձեր անձի պես։ Հովանես եղբայր, կներես ընդհատելուս համար, բայց հետաքրքիր բան եմ տեսնում պատվիրանների մեջ։ Փաստորեն ինչ է կատարվում։ Առաջի պատվիրանը որոշում է ամբողջ պատվիրանքները, այն իմաստով, որ սիրիր քո Տեր Աստծուն, այսինքն եթե դու կարողացար սիրել քո Տեր Աստծուն, այդ պարգև ունեցար սիրելու քո Տեր Աստծուն, արդեն պատվիրանները թեթև են քեզ համար։ Դու էլ չես ընկնում տողատակերով, մանգասին չարիր, ինչ չարիր։ Այսինքն եթե առաջի պատվիրանը կատարվեց, դու էլ մտածելու բան չունես։ Նաև այդ իմաստով։ Այսինքն դու սիրում ես արդեն այդ պատվիրանը։ Քեզ համար հարազատ է Աստծուն սիրելով սիրել պատվիրանը։ Եվ խոսքն էլ, չէ՞, այսինքն եթե մենք սիրում ենք Աստծուն, ուրեմն խոսքը պետքա պահենք։ Շատ հետաքրքիր է, շատ ուժեղ կապ ունի դրա հետ։ Աստծուն սիրելը ամբողջ պատվիրանները արդեն ներառված է այդ մեջ։ Իհարկե։ Նայր, Հովանեսը շատ հստակ է ասում, նա ես նորից կարդամ մի քիչ վերևից, որ առաջի Հովանու 5-րդ գլուխն է։ Ամեն ով որ հավատում է, թե Հիսուսն է Քրիստոսը, սա է վարդապետությունը, Աստվածանից է ծնված։ Տեսնում ես, սա հավատալ, որ Հիսուսն է Քրիստոսը, սա այնքան կարևորություն ունի, որով մենք վստահենք, որ վերստին ծնունդ կա։ Աստվածանից է ծնված, եւ ամեն ով որ ծնողին սիրում է, նրանից ծնվածին էլ է սիրում։ Աքսիոմա։ Սրանով ենք ճանաչում, թե Աստծո որդիներին սիրում ենք, երբ որ սիրում ենք Աստծուն։ Այսինքն Աստծուն սիրելը եւ միմյանց սիրելը անբաժան են։ Եվ նրա պատվիրանքները պահում։ Ինչ է նշանակում պատվիրանքները պահել։ Որովհետև սա է Աստծո սերը, որ նրա պատվիրանքները պահենք, եւ նրա պատվիրանքները ծանր չեն։ Որովհետև թեթևա, չկասեր ծանր։ Թեթևա եւ քաղցր եւ օգտակար։ Որովհետև ամեն ով որ Աստվածանից է ծնված, հաղթում է աշխարհին։ Այդ աշխարհը որտեղ է որ հաղթում է։ Մեր մեջ։ Մեղավոր բնույթն է նախ եւ առաջ։ Հաղթում է աշխարհին եւ սա է հաղթությունը, որ աշխարհին հաղթեց, այսինքն ձեր հավատքը։ Եվ ով է որ հաղթում է աշխարհին, եթե ոչ նա, որ հավատում է, թե Հիսուսն Աստծո որդին է։ Այ սրանց մեջ շատ խորը բաներ կան, որոնք իհարկե Սուրբ Գրքի աշակերտը մեծ սիրով փնտրում է եւ ճշմարտասերը անպայման ուզում է հասնել այդ ճշմարտություններին։ Եվ այս հաղթությունը դուք գիտեք, որ նորից իր մեջ է։ Եվ հաղթությունը նրանում չի, որ նեղություն չունենանք։ Ուրեմն Հիսուս որ ասեց ձեզ հանգիստ կտամ, դա չի նշանակում նեղություն չունենալ։ Դա նշանակում է հանգիստ լինել այդ նեղությունների մեջ, հաղթական լինել։ Որտեւ եթե ոչ կհակասի ինքը իրեն, երբ որ ասում է ոչ նեղություններ կունենաք աշխարհում, բայց քաջասիրտ եղեք, ես աշխարհին հաղթեցի։ Այս հաղթությունը դառնում է մերը։ Բայց ուրեմն մեր հանգիստը շալոմը, շաբաթը, մեր հանգիստը ոչ թե վերաբերում է նեղություն չունենալուն, ոչ, հապա այդ բոլոր նեղությունների մեջ լինելու հաղթական։ Դրա համար առաքյալը ասում է, որ երբ որ ես իմ տկարություններով եմ բարձրանում, որտեղ դրա մեջ եմ Աստծո զորությունը տեսնում, այդտեղ կարող ենք ասել ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Եթե ոչ, ինչի է պետք զորացնել։ Եթե ամեն ինչ լավ, այդպես չի։ Իրականում պետք է ճիշտ տեսնենք, որովհետև մեր մեղավոր բնույթի եւ մեր վերստին ծնված հոգեվոր բնույթի միջև կռիվ կա։ Հակառակ են, թշնամություն կա։ Վերստին ծնվածը պարզապես չի սիրում
աշխարհը չի սիրում այդ թշնամուն։ Հարազատ չի, իրենը չի։ Չէ, որովհետև եթե սիրի, Աստծուն թշնամի կդառնա։ Որտեղ աշխարհի սերը թշնամություն է Աստծո հետ։ Տեսնում եք, այս բոլոր բաները իրար հետ ներդաշնակվում են եւ մեր առջև դնում են մի պատկեր, որ Հիսուս թե ինչու ասեց, ուրեմն եւ կուզե հայտնել հորը նրան, որ կուզենա հայտնել, ուստի ինձի եկեք։ Հիմա դուք պատկերացրեք, որ ովքեր պետք է գան իրեն, դե ինքը ասում է, ովքեր որ ճշմարտությունից են, այդ ճշմարտության գենը ունեն, կգան դեպի ճշմարտությունը, որ ինքն է։ Հովանես եղբայր, մի հարց էլի, տեսեք ինչ հետաքրքիր բան կա, որովհետև այսօր խոսույթներ կան այսպիսի, որ մենք որոշում ենք, մենք ենք որոշում, գնանք թե չգնանք, հավատանք թե չհավատանք, ընդունենք թե չընդունենք, այսպիսի խոսույթ կա, այստեղ մարդկային որոշումներից դուրս է, երբ որ Հիսուս ասում է, ում որ ես ուզենամ հայտնեմ, ինքս ինձ կհայտնեմ, այսինքն ստեղ արդեն որոշումի խնդիր չի, որոշել կարող ենք, որոշումով դառնանք գիտուն, որոշումով դառնանք իմաստուն, թեկուզ հոգևոր իմաստով, բայց որոշենք, չենք կարող որոշել Հիսուսի հայտնություն ունենք, թե չէ, կամ ուզում ենք ունենանք, թե չէ, դա տերն է որոշում, այդ կուզեմ մի փոքր սրա մասին էլ հստակեցնենք այս իմաստը։ Այստեղ պարադոքսը կամ հակասությունը ինչումն է, որ մենք միևնույն ժամանակ հավատում ենք, որ այդ մեր մեղավոր եսը, մեր անձը պիտի ուրացվի, մեռնի, Քրիստոսի հետ խաչվի, բայց միևնույն ժամանակ ասում ենք չէ, ինքը պիտի որոշի։ Հիմա սահմանագիծը հասկանամ, այդ որոշողը ով է։ Եթե այդ որոշողը ինքը իր ամբողջ մեղավոր բնույթով պիտի մեռնի, խաչվի եւ ոչ թե ինքը լինի այդ ապրողը, հապա Քրիստոս պիտի ապրի իր մեջ, ուրեմն հասկանանք թե այդ ով է այդ անողը եւ ինչումն է բանը։ Ով է ուզենալ եւ կամենալը տվողը։ Եթե իմ մեղավոր բնույթի ուզենալ կամենալով է, որոշվում իմ փրկվելը կամ իմ աճը, իմ չգիտեմ, ես եմ որոշում, այդ դեպքում ինչի էր պետք որ Քրիստոս մեռնի, մեզ էլ իր հետ մեռցնի, այդ ում պետք է մեռցնի, ում ասեց ձեր անձը ուրացեք իմ հետևից գալու համար։ Այդ բոլոր բաները մի տեսակ տարօրինակ են դառնում։ Հիմա իհարկե այդ հարցերը խոսվել են, դուք գիտեք, եթե քրիստոնեության պատմության նայեք, տեսնեք, որ նախասահմանության խնդրի կալվինյան թեզը ասվեց, բայց իր լույսի համեմատ նորից կիսատ մնաց օդի մեջ թելերը կախված, 100 տարի հետո արմենիականները եկան այդ կախված թելերը լուծում տալու համար, նրանք էլ առաջարկեցին ազատակամության կամ մարդու ազատ կամքի ներմուծումը նախասահմանության մեջ, դա էլ բերեց մի տեսակ տարօրինակ նորից օդի մեջ կախված թելերի եւ այդ հարցը ծեծվում է անընդհատ, բայց իմ համոզմամբ ոչ նա է, ոչ մյուսն է։ Իմ համոզմամբ ամեն ինչ գտնվում է Աստծո հիմքի մեջ։ Աստծո հաստատ հիմքը կանգնած է եւ այս կնիքը ունի, որ Աստված ճանաչում է նրանց, որ իրն են։ Վերջ։ Աստված ճանաչում է իրեններին ձգում է, քաշում է դեպի Քրիստոս, Քրիստոս էլ հայտնում է հորը։ Եվ իմանում ենք, որ հայր ունենք։ Եվ այս հայրը հոգևոր հոգու հայր է, հոգուց ծնված հոգու հայր է։ Մարմնից ծնված մարմնի հայրը չի, մարմնից ծնված մարմնի հայրը մենք գիտենք։ Իմը ավետիսն է, քոնը Գրիգորն է, այսինքն հստակ է։ Եվ մենք այդ կարգավիճակի մեջ չէ, որ եղբայրներ ենք, մենք անհնար է, որ լինենք եղբայրներ։ Մենք եղբայրներ ենք, քանի որ ունենք
հոգևոր հայր, հոգիների հայր, Իրանից ծնվածը, Իրանից ծնվածը իր սերմն է, եղբայր, բոլորին ուրիշ բան է։ Որը մարմնից եւ այրոնից չէ, ինչպես խոսքը ասում է։ Ոչ էլ մարդու կամքից, հապա Աստծուց մեծ դեցին։ Եվ այդ Աստծուց մեծ ծնվածի մեջ մեղքի բնույթ չկա, որովհետև սերմը չունի իր մեջ մեղքի բնույթ։ Մենք պետք է հստակ հասկանանք, թե ով է, այսինքն։ Պարադոքսի մեջ չպետք է մտնենք, որ համ ես պետք է որոշեմ, համ էլ ես պետք է մեռած լինեմ։ Դե որ մեռած ես, ո՞նց ես որոշում։ Իսկ եթե որոշում ես մեռնես, ասենք ես որոշում եմ մեռնեմ, դա էլ ինքնասպանություն է։ Այդպիսի բան հնարավոր չի։ Եթե փոխարինողը չկա, մենք չենք կարող մեռնել։ Մեր մեղավոր բնույթի մեր եսի անձի մահը սկսում է այն ժամանակ, երբ որ կա վերստին ծնունդ։ Որտեղ այդ վերստին ծնունդն է, որ հարուցյալ զորությամբ կարողանում է արտաքին մարդը փչացնել եւ նրան փոխարինել ներքին մարդով, որը աճում է, այս գործընթացի մեջ է մտնում, այս կերպի մեջ է մտնում, անցած անգամ ես դա ասացի, որ այդ կերպի մեջ լինողները կոչվում են կատարյալներ։ Մենակ այս կերպով քայլեք ասում, այս կանոնի պես։ Որն էր այդ կանոնը, հիշենք, Քրիստոսի մահվան կերպարանակից լինելով։ Սա Փիլիպեցիների մեջ էր, նախորդ հաղորդման մեջ ես այդ բացատրեցի։ Վերնագիրը խաչի թշնամիների մասին է։ Ամեն։ Ուրեմն այս իրողությունները, այս ճշմարտությունները թող Աստված ոնց ասեմ, հայտնի մեր լսողներին, որոնք նրանք ովքեր որ զգում են իրենց մեջ Աստծո ձայնը, թող չխստացնեն իրենց սրտերը, թող իմանան, որ եթե լսում են Աստծո ձայնը, այդ Աստծո գենն է, որ լսում է, որին ճանաչում է հայրը, նա էլ հորն է ճանաչում, միայն թե պետք է այդ կոմայից, այդ գերությունից դուրս գալ, վերածնունդով և գնալ դեպի իր հորը, ասել, որ ես հայր ունեմ, իմ հոր տանը ծառաներ կան, ես ստեղ ես ինչ վիճակի մեջ եմ, ես չեմ համաձայնվում աշխարհի հետ, այդ աշխարհի մեջ ես դրան չեմ ուզում, ապաշխարությունը սա է, չեմ ուզում, իրա մեջ ատելություն, անգամ ատելություն կա դրա նկատմամբ, տեսնում է դրա թշնամի լինելը, նա թշնամի է Աստծուն, Աստծու սերմին էլ է թշնամի, Աստծուց ծնվածին էլ է թշնամի, այդ աշխարհ կոչվածը, հասկանում եք, նա չի սիրում դա։ Ամեն։ Եվ այս Աստծուն սիրել և իր մեղավոր բնույթը չսիրելն է, որ դարձնում է Քրիստոսի բեռը մեր վրա լինելով թեթև և քաղցր։ Այո, ամեն։ Կարող եմ մի հարցել տալ։ Այո, իհարկե։ Քանի որ մեկնարկային համարը դուք վերցրել եք Մատթեոս 11:29 եւ կառուցել եք այսօրվա թեման այս խոսքերի վրա, այստեղ մի շատ կարևոր երկու բաղադրիչ մասերի մասին է խոսում Հիսուսը, շատ հետաքրքիր է։ Օրինակ, ինչու հարցասացված ձևը, ինչու սովորեցեք ինձնից հեզ եւ խոնար, այլ ոչ թե ուրիշ մի բան։ Ինչու էր կարևորում Տերը այս երկու կարևոր արժեքը հոգևոր, այս մեծ լայն սպեկտր ունեցող թեմայի մեջ։ Այո, որովհետև դա կապ ունի նախորդ ասացի հետ, որ գիտուններից եւ իմաստուններից ծածկեցիր եւ տղոց երեխաներին հայտնեցիք, որտեղ երեխան հեզ եւ խոնարհությամբ է ընդունում այն, ինչ որ հայրը իրան ասում է։ Դիմադրողականություն չկա, այսինքն։ Այո, երեխաների խոնարհությունը, ճշմարտությունը ընդունելու, սա մի հատկություն է, որը հիմնվում է որ աղբյուրից այդ աղբյուրին վստահելու եւ խոնարհ դիրք բռնելու, ոչ թե ըմբոստանալու կամ հպարտ, որ ես էլ կամ էլի, հպարտությունը ինչ է, եթե ոչ այդ մեղավոր բնույթը, եսը։
Այսինքն Հովանես եղբայր, օրինակ ինչու չասեց, որ դուք խոնար եւ հեզ եք, ասեց սովորեք, որ ինձնից սովորեք, այդ խոսքն ասեմ, ինչ որ ինստիտուցիոնալ իմաստուն ինքը։ Ինստիտուցիոնալ բան է, որովհետև այդ գործընթաց է։ Երբ որ վերստին ծնունդ գոյություն ունի, սկսվում է աճ։ Այդ աճը տեղի ունենում Աստծո խոսքի հայտնվելով, Քրիստոսին ճանաչելով, նրան սիրելով եւ նմանվելով։ Սա է գործընթացը։ Եվ ամեն անգամ, երբ որ մի շրջան, մի ցիկլ արվում է, Հիսուս խոստացել է իրեն նորից հայտնել։ Եվ այսպես տեղի է ունենում աճ, Քրիստոսին ճանաչելու եւ նրա կատարյալ հասակին հասնելու գործընթաց։ Այսինքն կարող ենք ասել, որ եթե ես ասեմ Քրիստոսի նման եմ, ուրեմն պետք է համեմատեմ իմ խոնարհությունը իր խոնարհության կամ հեզության հետ։ Այսինքն դա է մեզ համեմատության մեջ բերում։ Այսինքն Քրիստոսի նման լինել շատ տարբեր ասոցիացիաներ կան, օրինակ համեմատում ենք, թե որքան հրաշքներ կարան մեր միջոցով լինել, հա, որքան հրաշալի քարոզներ կարող ենք տալ, արդյոք դման է մեր, այսինքն, բայց այդտեղ համեմատության մասին էլ է խոսում ինչ որ, հա։ Ուրեմն նմանվելու համեմատությունը։ Իհարկե, նմանվելը, եթե պետք է համեմատենք մեր մեղավոր բնույթի մեջ եղող խոնարհության, կամ ասենք հեզության, սիրո, խաղաղության, համբերության, հավատքի եւ այլն, դրա հետ չի համեմատվում ինչու, որովհետեւ ինչը որ մեր մեղավոր բնույթի մեջ գոյություն ունի, որտեղ մեր մեղավոր բնույթը երկբևեռ մահվան սկզբունք է, բարիի, չարի այդ գիտության սկզբունքն է, դա հարաբերական է, փոփոխական եւ ժամանակավոր, եթե պետք է համեմատենք մեր մեջ եղող հեզության կամ համբերության հետ, այդ համբերությունը եսակենտրոն է։ Խոսքս դրա մասին չէր։ Հապա։ Խոսքը հոգևոր աճի մասին, այսինքն երբ որ մենք ասում ենք Քրիստոսի նման լինել, դա ուղիղ կապ ունի մեր հոգևոր աճի, նոր մարդու հասունության, որը մեզ համեմատել է տալի Քրիստոսի հետ, հոգևոր իմաստով, ոչ թե հին բնույթի։ Շատ ճիշտ է, եւ աճեցնողը բուն Աստվածն է, այսինքն Սուրբ Հոգին է մեր մեջ, որը զբաղվում է այդ աճեցնելով։ Որտեվ Հիսուս ինքն է հրավիրում համեմատելու, ասում է ինձ նման, չէ, հեզ եւ խոնարհություն։ Ինձնից սովորեցեք, եւ մենք գիտենք, որ այդ սովորեցնողը հենց ինքն է մեր մեջ, այսինքն Սուրբ Հոգին է մեր մեջ, որ մեզ սովորեցնում է։ Ում է սովորեցնում։ Սովորեցնում է իր որդուն։ Այո։ Սովորեցնում է ինչպես։ Իր էությունը ճանաչեցնելով, ամեն, նրա առաջ է բերում սեր, նրա հանդեպ, եւ երբ որ սիրում ես, պատվիրանը պահում ես, այսինքն նմանվում ես իրեն։ Այո։ Սա է պատվիրան պահելը, որ ով որ ինձ սիրում է, պատվիրանը պահում է։ Եվ սա անելով, ես նորից եմ ինքս հայտնում։ Եվ այսպես շարունակ, ես հայտնում եմ ինձ ավելիով, որպեսզի ավելի ճանաչի, ով Հովանեսը չէ, Հովանեսը չի։ Ոչ, իհարկե ոչ։ Դա հասկանալի է։ Այն դերստին ծնվածն է, որը երեխայի պես ճանաչություն ունի իր հորը։ Այսինքն հարցը ընկալողունակության մասն է, ավելի ընկալող ես դառնում, ավելի ու ավելի։ Ես ճիշտ ասած չգիտեմ ընկալող ենք թե ինչ ենք, բայց դա աստվածային գերբնական process է, որ կատարվում է եւ ինքն է հսկողը դրա, հոգիների հայրը այդ գործընթացը կատարում է, եթե պետք է հորդորել հորդորում է, եթե պետք է խրատել խրատում է, պետք է ծեծել ծեծում է, եթե պետք է դրա համար գործածի սատանային գործածում է, ամեն ինչ անում է, որովհետեւ սիրում է իր որդուն եւ գիտի, որ իր որդին էլ իրեն է սիրում։ Այդ մեղավոր բնույթի տակից
ազատում է, գերությունից ազատում է, եւ դա այդ գործընթացն է, մերցնելով այն հին բնությունը։ Այդ հին բնությունից ոչ մի բան չենք ակնկալում, ոչ էլ ասում ենք, որ նա պետք է ակնկալի։ Մենք նրան հանգիստ ենք թողում, թող գնա մեռնի հանգիստ, որովհետեւ փոխարինողը կա, գաղտնիքը սրանումն է։ Ամեն Հովանես։ Եթե ոչ մենք ասում եմ հակասության մեջ կմտնենք, հիմա չգիտենք սա մեռած է թե մեռած չէ, եթե պիտի մեռած սեպենք, ոնց ենք նրանից ինչ որ բան ակնկալում։ Նրան մեռած համարեք, այսինքն նա դրվել է մահվան ճամփի վրա, գնալով մեռնում ոչնչանում է։ Ես նրանից ինչ պիտի ակնկալեմ։ Ոչ մի բան։ Հասկանալի է։ Պարտիրոջը։ Շնորհակալ ենք Հովանես։ Սա է։ Տերը թող շատ օրհնի։ Դու մենք թույլ 3 րոպե օգտագործենք այս հարցել եմ ուզում բարձրացնել, տես մենք փրկության հարցներ շոշափեցինք այստեղ, փրկվել, ազատվել։ Մեծ հաշվով մեր մեջ միշտ փրկությունը ասոցացվում է դժոխքից փրկվելու այդ ձևը, բայց ես միշտ ասում եմ ամենահեշտ բանը այսօր դժոխքից փրկվելն է։ Իրոք, եթե խորապես փորձենք ուսումնասիրել, բայց փաստորեն արի ու տես, որ փրկությունը ոչ միայն դժոխքից փրկվելն է, որը շատ հեշտ է, այլ ինքն իրանից, հին բնույթից, որը շարունակական գործընթաց է, այսինքն փրկություն եւ երբ որ մենք խոսում ենք փրկության մասին, մեծ հաշվով սրան պետք է վերաբերվի, այսինքն մեր հին մարդուց ազատագրվելու այս գործընթացը, որ շարունակաբար քանի մարմնի մեջ են տեղի ունենում մեր կյանքում։ Սրա մասին ինչ կասես, կարճ 2 րոպե։ Կարճ հետևյալն է, քանի որ Աստված, Աստծո հիմքը նա է, որ նա ճանաչում է նրանց, որ իրն են, ուրեմն ինչ որ անում է իրենների համար։ Նա ինչ որ անում է իրենների համար։ Ինչ է անում։ Նրանց փրկում է, ազատում է մեղավոր բնույթի գերությունից։ Իրեններին ճանաչում է գենետիկորեն, այսպես մտնում է, տեսնում է այնտեղ մի հատ հոգի կա, որ ճշմարտության անունն է կրում։ Ճշմարտության գենն է։ Այս դրան վերակենդանացնում է, վերածնում է եւ քարոզյալ զորությունով գերությունից, մեղավոր բնույթից, աշխարհից ազատում է, բերում է դնում է մի ուրիշ տեղ, որտեղ նրան որպես նոր արարած աճ է տալիս իր չափանիշին, Հիսուս Քրիստոսին նմանվելու համար։ Դա փրկություն է։ Սա փրկություն է։ Դա է իսկական փրկությունը։ Իսկ ինչ վերաբերվում է նրանց, հիմա ուշադրություն, նրանց, որոնց ճանաչում է որպես ոչ իրենը, որտեղ հնարավոր չի, որ ինքը ճանաչի նրանց, որ իրն են, ու չի իմանում, թե նրանք ով են, որ իրենը չեն։ Իսկ նրանք, որ իրենը չեն, գոյություն ունեն, Հիսուս նրանց ասեց, ձեր հայրը սատանան է։ Ձեր մեջ չկա ճշմարտություն, որտեղ իր մեջ էլ չկա։ Այդ ճշմարտության գենը չկա, նրա մեջ ստության գեն է։ Թե որտեղից է գալի դա ուրիշ խորություն է։ Բայց փաստը այն է, որ Աստվածաշունչը մեր առջև դնում է սա, եւ Հիսուսը հստակ է այս հարցում, հստակ է։ Դուք ձեր հորից եք, որ մարդասպան էր եւ ստախոս, եւ այդ իր ուզածն եք անում, որտեղ ուզում եք ինձ սպանել։ Թեև դուք Աբրահամի սերունդից եք, բայց որդի չեք։ Եվ ավելի ճիշտ այս հարցերը քննելու համար ես հրավիրել եմ մարդկանց կարդան Ռոմայացիս 9-րդ գլուխը, որտեղ շատ հստակորեն այս բաները բացատրված է։ Նրանք, որ իրենը չեն, այսպես թե այնպես գնում են դժոխք։ Դժոխքն էլ իմ համար հավիտենական տանջանք չի։ Հավիտենական բառը սխալ ենք մենք գործածում, որտեղ հավիտենականը միայն Աստված է։ Եթե դու մի ուրիշ բան էլ դարձնես հավիտենական, նա էլ կդառնա Աստված։ Այնտեղ ճշմարիտ ըմբռնումը ոչ թե հավիտենականն է, այլ դարեդար։ Դարեդարը ժամանակավոր բնույթ ունի, որ երբեմն դարձնել ենք մշտնջենական։
Դա ժամանակի միավոր է, երբ որ հավիտենականության մեջ ես մտնում, այլևս ժամանակ գոյություն չունի, նա էլ գոյություն չունի։ Որովհետև երկրորդ մահ ասածը մահ է, վերջանում է, կորուստ է։ Մաղաքյան ասում է 4-րդ գլխի սկզբում, որ ոստ եւ ճուղ չի էլ մնում, այրվում, վերջանում մոխիր է դառնում։ Մոխիր։ Իսկ եթե մոխիր է, այլևս վերջացած է ժամանակի միավորի մեջ, քանի ժամանակ միավորը կա, այո, դա կա։ Տանջանք, չարչարանք, թե հոգեվիճակ, թե ինչ դա վիճակ է, որովհետև չեմ կարծում, որ այս լեզուն ու ատամները պետք է գնան ընդե, որ կրճտացնենք կամ ծամենք, այս ատամները ընդեղ չեն գնալու։ Սա նշանակում է, որ սա հոգու վիճակ է, եւ այս վիճակը այո կա, բայց չի կարող լինել հավիտենական։ Դա դարեդար բնույթ ունի։ Եթե ոչ, չի կոչվի մահ, եղբայրս, կկոչվի նորից կյանք, բայց տանջանքի կյանք։ Այնպես չէ։ Եթե հավիտյան տանջանքի կյանք կա, այդ մարդը տանջվում է, հավիտյան։ Ուրեմն կյանք է դա կյանք է, դա մահ չի։ Հա, մահը, այսինքն կյանք չկա կյանք։ Դաժան կյանք է, չարչարանքի կյանք է եւ այլն, բայց նորից հավիտենական կյանք է։ Այո, այսինքն այդ խորհուրդը պայմանավորված է չլինելով, չկա ինքը։ Այդ խորհուրդը պայմանավորված է չլինելով, թե դա ինչ է նշանակում Աստծո համար, ես դժվարանում եմ բացատրել, որտեղ ինքը լինելն է։ Ինչ է նշանակում չլինել, թող ասենք մարդիկ մտածեն, ինչպես ես եմ մտածում, բայց բաներ կան, որոնք շատ խորն են եւ կարիք ունեն, որ Աստված հայտնի, իհարկե, ամեն բան չգիտենք։ Այո։ Շնորհակալ եմ, Հովհաննես եղբայր։ Բայց խնդիրը նա է, որ եղբայր, մենք Աստվածաշունչը ունենք եւ մեզ դնում է փաստերի առաջ։ Այո։ Թեև չենք հասկանում, չգիտենք, բայց փաստ է։ Եվ քանի որ փաստ է, մենք հավատացյալ լինելով հավատում ենք, որ դա ճշմարտություն է։ Թեև չենք հասկանում։ Այդ դա է մանկական հավատք։ Այո, հենց դրա մասին է խոսքը, որտեվ հարազատ ենք զգում դա։ Երբ որ այդ ճշմարտություն որպես ընդունում ենք եւ հավատքով վերցնում ենք, դրանից հետո այդ ճշմարտության հոգին, որ բնակված է իրենների մեջ, սկսում է կամաց բացահայտել, սովորեցնել ամեն ինչը, ինչ որ օրինակ Հիսուս ասեց, ինչ որ ես ձեզ հիմա ասում եմ, չեք հասկանում։ Բայց քանի որ ինքն էր ասում, ընդունվում էր, հավատում էին, Պետրոսը ասեց, դու կյանքի խոսքեր ունես, ում գնանք, հասկանալով էր ասում։ Իհարկե ոչ։ Նա ոչ մի բան չէր հասկանում, բայց հավատ կար, որ Հիսուս ինչ որ ասում է, փաստ է եւ ճշմարտություն է։ Կյանք է։ Այդ դա է կարևորը։ Հավատացյալը դրա համար է հավատացյալ։ Եթե ոչ հիշում ես, ես ասում էի, ուրեմն կդառնանք հասկացածյալ։ Հա, հասկացածյալ։ Շատ լավ խոսքեր։ Հավատացյալ։ Հովհաննես եղբայր, շնորհակալ ենք շատ, Տեր օրհնի ձեզ, շատ լուրջ։ Մենք դա անգամ չենք էլ պատկերացնում, որքան լուրջ է այս թեման, որ կարիք կա ընկալելու, հավատալու, սիրելու, ինչպես դուք ասեցիք, այնպես որ շնորհակալ ենք այս թեմայի համար, ես դեռ պետք է մտածեմ շատ այս թեմայի շուրջ, որովհետև իրոք այս խոսքերը, որ Հիսուս ասում է, կարելի ասել հիմնային հարց է, իսկապես լսել, նախ պետք է հասկանանք մենք հոգնած ենք, թե չէ։ Դա շատ կարևոր է։ Մարդ կարող է մի ամբողջ կյանք ապրի, այդպես էլ չհասկանա, որ ինքը հոգնած է, կարիք ունի գնալու Հիսուսի մոտ։ Երկրորդն էլ, եթե մենք Աստծո որդիներ ենք, անպայման կճանաչենք նրա ձայնը, կհասկանանք, որ հոգնած ենք եւ կգնանք նրա մոտ եւ նա ինքն իրեն կհայտնի մեզ։ Սա շատ կարևոր գործընթաց է։ Շնորհակալ եմ Հովհաննես եղբայր, Տեր օրհնի քեզ շատ։ Մի դրվագ էլ հիշեցնեմ ձեզ, որովհետև ես հաճախ
հանդիպում եմ որոշ եղբայրների, որ կարոզի մեջ այդ տարը մոռանում են ասել, երբ որ հայտնության 3-րդ գլխի մեջ Լավոդիկյան եկեղեցում ասում է, ահա ես կանգնած եմ դռանը եւ թակում եմ։ Հա։ Սովորաբար ասում են, ով որ բաց անի, կմտնեմ եւ ընթրիք կանեմ, բայց այդպես չի։ Ուշադրություն դարձրեք, որ գրված է, ով որ լսի եւ բաց անի։ Լսի։ Նախ լսելա պետք։ Նախ լսելա, այսինքն նախ տեսնում է, որ իրենն է, հարազատ է։ Այս դուրը ծեծողը հատուկ նշանով է ծեծում, հա, ասում է, այս մեր ընտանիքից է։ Այո։ Բայց օտար զանգը, օտար ծեծելը, տակասի էս ծովա դուրը ծեծում։ Նույն դեպքը Հիսուսի հարությունից հետո, երբ որ հայտնվեց աշակերտներին, որ ձուկ էին որսում, ափից կանչեց տղերք, հա, եթե հիշես, ով հասկացավ, որ Տերն է։ Հովանեսը։ Հովանեսը հասկացավ, եւ ասեց, որ Տերն է։ Տերն է։ Հերվից ձայնը լսեց ու հասկացավ։ Դա սիրո ազդանշան էր, որտեղ գրված է, որ շատ էին սիրում, Հովանեսը շատ էր սիրում։ Դրա համար էլ Հովանեսի թղթերը սենց հարուստ են։ Շատ եմ սիրում։ Հովանես եղբայր, քո աղոթքով ավարտենք այսօրվա եթերը։ Փառքեստեր։ Ով մեր սիրելի երկնավոր հայր, այո, փառք միայն քեզ, որովհետև տեսնում ենք այս մեծ հարստությունը, այս մեծ գործը, որ դու կատարել ես, նրանց, որ ճանաչել ես ի սկզբանե եւ եկել ես եւ ազատում ես այս գերությունից, այս աշխարհից, լինի ներքին թե արտաքին։ Շնորհակալ ենք, որ աճ ես տալիս մեզ, առաջնորդում ես ամեն կերպերով, որոնցից մեկը նաեւ այս հարթակն է, որի մեջ մենք լսում ենք քո խոսքը, ընդունում ենք, հարազատ ենք տեսնում, աճում ենք դրանում եւ շնորհակալ ենք այն մեծ գործի համար, որ դու մեր մեջ անում ես, այսինքն աճեցնում ես մեզ։ Շնորհակալ ենք Տեր։ Եվ այս ինչ որ հիմա մենք ցանում ենք, ջրում ենք, թող նպաստի այդ գործին, որ դու աճեցնես։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար եւ թող քո փառքի համար լինի Հիսուսի անունով։ Ամեն։ Փառք Հովանես եղբայր, շնորհակալ եմ, օրհնված, պատղաբեր եւ հաջողված եղիր եղբայրս։ Շնորհակալ եմ այս հրաշալի առավոտի համար, որ մեր առավոտը տոն սարքեցիր Տիրոջ խոսքով։ Տոնը, փառք Տիրոջ։ Սիրելի քուրեր եղբայրներ, այսպեսին էր մեր եթերը, սիրում ենք ձեզ շատ, մնացեք խաղաղությամբ, առաջ Աստված կհանդիպենք վաղ առավոտյան ժամը 9-ին։ Մարանաթա, Տերը շուտով գալու է։